Jingle Bells, Bars, Orange, Barnery, Akkordներով. Դա Bars G, C, A7 կամ A7 ու D. Աջ ձեռքը երկու տարբերակ եմ առաջարկում, մեկը սենց, այս երկուսն ու մեկը միասին, եթե ակտոգալ ակորդի բասը 5-ն է, բասը 5-ով, 4-ով, օրինակի համար, jingle bells, jingle bells, այսպես ներքև, վերև, հակում ենք, ու սիկե զանգակներ, զանգակներ, սուղակի արպեջո։ Զանգակներ, զանգակներ, սիրուն զանգակներ, փոխեն չեն անդադար նոր տարվա գիշերը։ Ոնց որ հարմար կլինի, կարևորը ստացվի, նվագեք, երգեք, ուրախացնեք ձեր հյուրերին, ընտանիքի անդամներին։